ուժը կորով տա ձեր բազգին իմաստություն մտքին, որպեսզի այդ բարի ծառայությունը, որ մատուցում եք մեր երկրին եւ մեր ժողովրդին, օրհնաբեր լինի եւ մեր երկիրը լինի միշտ խաղաղ եւ առաջընթաց ունենա։ Վեր ով ես ես եւ ինչ ոչ բակասես է, իբայի դալը ոչ ամնակեցույցիս եւ արջորս ույս համգությանձիս։ Սա բոլորի ստոննա, որովհետև այն ամենայնիվ մենք նույն մեր հասարակության անբաժանելի մասն ենք, ձեր եղբայրները, քույրերը, ընկերները, բարեկամները, հորեղբայրները եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ բոլորիս եմ շնորհավորում եւ թող Աստված ձեզ պահապան լինի։